Karev tez Aremadyan Hayastani bedagan herustade sutyan yeteri lureru hertagan togarhum ne aysor yeterov Aremadyan Hayastani desarjan vaydere Hayastan nu Artsakhı miagamen Artsakh hayutyan iravunkneru yev hayreniki michaskayin janachman baykari Garini tortum chervezhi met chur che mnatsats Israili mech Hizusi haytnutyan dajari kheresmanakari dak ktnvats e hin hayeren artsanakrutyuner Hayin hay bahomashtotsyan kire Միլիոնավոր դարիներ առաջ Սեփասյան նման եղած է աֆրիկյան սավանաներուն։ Ինչ կբահանչեն դնազուրկ մնացած արցախցիները։ Քիսեջիկ կիրճը, որը գտնվի Արեմադյան Հայաստանի Մերսին նահանգին մեջ եւ դեղապնակներու խոսքով գոչված է թաքնված թրախտ, բնության հրաշք է, որտեղ կարելի է հասնել հարագից զարիթափ լանչերը հաղթահարելով։ Սիրելի հայրենագիցներ, Արեմադյան Հայաստանեն դեղահանված հայեր ու սերունդներ, այցելեք Կիլիկիայի Քիսեջիկ գիրջ, որտեղ հնարավորություն կունենաք լողալ գիրջի զովչուրերուն մեջ, ճամփորդել երկու լեռներու միջև, ուսումնասիրելով բնության քեղեցկությունը, որտեղ գտածվի Դավրոսի լեռներու անգրկնելի դեսարանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածած է Արցախի վերածնունդի օրվա գաբակցությամբ 1988 թվականի փետրվարի 20-ին Արցախի ինքնավար մարզի ժողովրդական պատգամավորներու խորհուրդը պատմական որոշում կայացուցած է խաղաղ միջոցներով պայքարել Արցախահայության նկատմամբ էթնիկ խտրականության եւ զդումներու դասնամյակներու քաղաքականությունը դադարեցնելու եւ ինքնորոշման իրավունքը իրացնելու համար Այս իրադարձություններն 34 տարի յետք չնայած դեղի ունեցած արհավիրքներուն, ադրբեջանական ԽՍՀ-ի գոմե իրականացված թաժան չարթերուն, էթնիկ զդումներուն, ապա արյունալի երկու արցախյան պատերազմներուն, Հայաստանն ու Արցախը կշարունակեն միակամ լալ համասկային իղծերի իրականացման, pedagogutyan եւ ինքնիշխանության, Արցախահայության իրավունքներու եւ հայրենիքի միջազգային ճանաչման համար արդար պայքարին, գսվի հայդարարության մեջ։ Ասիայի եւ Եվրոպայի ամենաբարձր ճրվեժ համարվող Արեմադյան Հայաստանի Գարինի Թորթում ճրվեժի մեջ ճուր չէ մնացած։ Ճրվեժը, որը ներկայացված էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին, այժմ գարոդ է այցելուներու։ Այնտեղ դարեկան գայցելեն միջինը 10,000 զբոսաշրջիկ, որտեղ 48 մետր բարձրութեն են հոսող ճյուրերը, դեսողական խրախճան կբարգեւեն թիդողներուն։ Այժմ հետք չէ մնացած, թե հին դեսարանեն, թե ճրվեժի նախկին արադութենեն։ Իսրայելի մեջ հայկական ներկայությունը նախորդած է նույնիսկ քրիստոնեության, իսկ Դիկտան մեծի օրոք այն նույնիսկ եղած է հայկական գայսրության գազմին։ Երուսաղեմի եբրայական համալսարանի հայագիտության ամբիոնի դոկտոր Մայքլ Ստոուն իր գիրքի մեջ հրապարակած է հայկական ժամանակակրություններու մասին իր հայտնակորձությունները։ Դոկտոր Մայքլ Ստոունը աշխատած է 1970-ականներուն եւ 80-ականներու սկիզբը Սինայի անաբադի մեջ, որտեղ հին հայկական քրվածքներ գտնված են ոչ միայն Սինալերին վրա, այլ եւ անաբադի դարբեր վայրերուն մեջ։ Անոնք թվագրված են հնակետներու գոմե մեր թվարգութենեն առաջ։ Դոկտոր Մայքլ Ստոունը հեղինակ է 40 քիրքի եւ ավելի քան 400 հոդվածի, որոնց մեծ շատերը հայկական թեմաներով են։ Իր հարցազրույցին մեջ գիտնականը խոսած է հայագիտության ոլորտի մեջ անոր կորձունեության եւ հայտնակորձություններու մասին։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ Եթե ասկը բահողը լեզուն է, ապա այդ լեզուն բահողը քիրն է եւ եղավ այդ քիրը 5-րդ տարածքի սպը եւ ցնծություն եղավ Արեմադյան Հայաստանի արքայանիստ վաղարշաբաթ քաղաքին մեջ։ Ձնձղաներ հնչեցին իփարստարոնի հացեգած գյուղի մեջ աչքերը փացած մեծն մաշտոցի։ Իսկ յետքը բիդի թարգման վերաստվածաշունչը Արագած քիրքեն հայերեն առաջին նախատասությունը, ճանաչել զիմաստություն եւ զխրատ, իմանալ սպանես հանճարով, որբես պատվիրան պիտի լարասկի պատմական ընթացքը առաջնորդող քաղապար։ Այդ քաղապարի ու քրչության արդյունքներ թեր վաղ ժամանակներեն թարգմանչած դոնը մեր մեջ, մեր քրագանության ոսկեթարը իր պատմիչներով խորենացի, փյուզանդ, եղիշե, գորույն եւ այլք։ Արեմադյան Հայաստանի Սեփասյայի բնության պատմության թանգարանին մեծ ցուցադրված են միլիոնավոր դարիներու փրաձոներ։ Ցուցանտեսի ամենադպավորիչ ցուցանմուշը փիղի ոսկորի փրաձոն է, որը թվագրված է մոտ 9 միլիոն դարվա։ Հիմնվելով փրաձո ոսկորներու վրա գիտնականները կքննադեն, որ Սեփասյան ժամանակին եղած է աֆրիկյան սավանային նմանող տարածաշրջան, որտեղ բնակած են ընձուղներ եւ փիղեր։ 44-օրյա պատերազմի արդյունքին դնազուրկ դարձած արցախցիները 3 հերթական փոխոցից կատարած են Հադրութ եւ Շուշիի բնակիչները նախ հանրապետության հրաբարակ եղած են ապա երթով շարժված են արդաքին գործերու նախարարության շենքի մոտ
Այս մարդիկ այնքան հուսալըկված են, որ նախկինի պես ոչ թե իրենց դունն ու գործեված հայրենիքը գբահանչեն, այլ գարավարութեն են փախստականի գարքավիճակ կուզեն։ Փախստականի գարքավիճակ պետք է ընդունվի, որ հատրուցին ցույց տա աշխարհին, որ այո, դեղի ունեցած է նման թեպք, եւ մեր տարածքները զինակրաված են Ադրբեջանի իշխանություններու գողմե։ Այնպես չէ, որ մենք Արցախ պիտի չվերադառնանք։ Արցախի գարքավիճակը պետք է որոշվի։ Անվտանգության խնդիրն էլ, որպեսզի մենք կրկին ստիպված չլանք երրորդ անգամ լքելու մեր դուները, սա ձեն ցույցի մասնակիցները։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սաուլվագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։